Բարև ձեզ, ժամի լրատվությամբ Ազատություն TV-ն է եթերում։ Նախագահի նստավայրում անցկացվեց Հայաստան համահայկական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նիստը։ Ի պաշտոն է խորհուրդը ղեկավարում է հանրապետության նախագահը։ Կազմում են վարչապետը, գործող ու նախկին պաշտոնյաներ, եկեղեցական, կուսակցական, հասարակական ու բարեգործական կառույցների ներկայացուցիչներ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն իր ելույթում խոսել է կառավարության առաջնահերթություններից, հատուկ շեշտելով վստահելի ընտրությունների անցկացումն ու կոռուպցիայի դեմ պայքարը։ Հայաստանի Հանրապետության կառավարության առաջնահերթությունները մենք արդեն հայտարարել ենք։ Այդ առաջնահերթություններից կարևորագույնը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների և հայ ժողովրդի հաղթանակի զգացումը պահպանելն է, շարունակելն է և նրան մշտական բնույթ տալը։ Մեր երկրի մեծագույն քաղաքական խնդիրը եղել է քաղաքացիների կողմից իշխանության ձևավորելու իրավունքի անձեռնմխելիությունը, որովհետև ես կարծում եմ, որ մեր երկրում պրոբլեմները սկսել են խորանալ այն ժամանակներից, երբ հանրությունը լայնորեն սկսել է չվստահել ընտրությունների արդյունքներին և ամեն անգամ ընտրությունների արդյունքներով իրեն խաբված է զգացել։ Եվ հետևաբար մեր խնդիրն է, որ սրանից հետո Հայաստանում տեղի ունեցած ցանկացած ընտրությունների արդյունքներով իրեն հաղթանակած զգա ոչ այնքան այս կամ այն քաղաքական ուժը, այլ ընտրությունների որևէ արդյունքի պարագայում իրեն առաջին հերթին հաղթանակած զգա Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Եվ ես ուզում եմ ընդգծել, որ մեր կառավարության համար հաջորդ կարևոր առաջնահերթությունը դա պայքարն է կոռուպցիայի դեմ, սկսած ընտրական կոռուպցիայից և շարունակած պետական կառավարման, դատական կոռուպցիայով, և ես ուզում եմ ասել, որ մեր կառավարությունը արդեն իսկ կոնկրետ քայլեր է ձեռնարկել այս ուղղությամբ և ունի կոնկրետ հաջողություններ, և այդ գործընթացը կշարունակվի այնքան ժամանակ, մինչև մենք բոլորս համոզվենք, որ կոռուպցիան որպես համակարգային երևույթ արմատախիլ ենք արել Հայաստանի Հանրապետությունից։ Եվ ուրեմն մենք շարժվում ենք այս ճանապարով, մենք շարժվում ենք դեպի ազատ և երջանիկ Հայաստան, և մենք համոզված ենք, որ արդեն իսկ կարևոր անկյունաքարեր ենք դրել այդ շինության կառուցման ճանապարհին, և մենք համոզված ենք, որ այս պրոցեսը անշրջելի է, և մենք համոզված ենք, որ այս նպատակի ճանապարհին մենք հայ ժողովուրդը Հայաստանի Հանրապետության քաղաքացին հաղթել է, այդ հաղթանակը անշրջելի է և այդ հաղթանակը դառնալու է շարունակական։ Շնորհակալ եմ։ Ընտրական օրենսգրքի փոփոխությունների նախագիծն այժմ մշակման փուլում է, պատրաստ կլինի հաջորդ ամիս, ընդգրկելով նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանի առաջարկությունները։ Ազատության հետ զրույցում տեղեկացրել էր իրազեկ քաղաքացիների միավորում կազմակերպության համակարգող Դանիել Իոնիսյանը։ Նա ևս աշխատանքային խմբում է, ասել է, ոչ միայն ռեյտինգային համակարգը վերացնելու, այլև ընտրական ցուցակները մաքրելու, ընտրակաշարքն ու վարչական ռեսուրսի չարաշահումը բացառելու հարցերին են անդրադարձ կատարելու։ Փոփոխությունների վրա աշխատող թիմը հանդիպելու է նաև խորհրդարանական խմբակցություններին։ Նրանք ինչ առաջարկներ ունեն ճեպազրույցների ընթացքում ազգային ժողովում, փորձել է պարզել Ռուզաննա Ստեփանյանը։ Ես միայն հիշեցնեմ, որ վարչապետի պատկերացմամբ ազգային ժողովի արտահերթ ընտրությունները պետք է անցկացվեն աշնանը։ Այժմ ակտիվ քննարկումներ են ընթանում ընտրական օրենսգրքում փոփոխություններ իրականացնելու շուրջ, և թիմ է աշխատում, որը նաև արտացոլում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի տեսլականը, թե ինչ փոփոխություններ պետք է տեղի ունենան։ Դուք մասնակցում եք, նկատի ունեմ, Լուսավոր Հայաստանը մասնակցում է այդ քննարկումներին, և ինչպիսի կարևորագույն շեշտադրումներ դուք ունեք, հատկապես որ արդեն իսկ հայտարարվել է թիմի կողմից, որ մինչև հունիսի վերջ նախագիծը պատրաստ կլինի փոփոխությունների։ Ճիշտն ասած, նման հայտարարության ծանոթ չեմ, գիտեմ, որ Դանիել Իոնեսյանն է զբաղվում, թե ովքեր են ներգրաված այդ խմբում, չեմ կարող ասել։ Կարող եմ ասել հետևյալը, որ վարչապետի հետ մենք խոսել ենք, մենք ներկայացրել ենք նախնական մեր մոտեցումները ընտրական օրենսգրքի հետ կապված, որը նորություն չէ, այսինքն խմբակցությունում քննարկված հարցեր են երկար տարի, մի տարի և ավելին ժամանակ։
Եվ երբ որ կլինի այդ խմբի եւ մեր հանդիպումը, այն ժամանակ կարծում եմ ավելի առարկայական կարող ենք այս հարցը քննարկել։ Առաջնային հարցը, որ միշտ մենք թիրախավորել ենք, դա տարածքային ռեյտինգային ընտրական համակարգն է, որը պետք է հանվի։ Երկրորդը ընտրողների ցուցակների հարցն է, որը կարծում եմ դեռ մաքրելու տեղ ունի։ Երրորդը ընտրողների նույնականացման, իդենտիֆիկացիայի համակարգի ներդրումն է, որը տեխնիկական շատ բարդ խնդիր է եւ մեծ ֆինանսական ռեսուրսներ է պահանջում, նաեւ ժամանակ։ Կներեք, որը նույնպես կքննարկվի, եւ կարծում եմ նաեւ մենք պետք է անդրադառնանք քրեական օրենսգրքին, խստացնելով պատիժները, կարծում եմ պետք է անդրադառնանք կուսակցությունների մասին օրենքին եւ այնպիսի մեխանիզմներ ներդնել կուսակցությունների ֆինանսավորման համար, որ Հայաստանում կուսակցության ֆինանսավորումը չլինի տաբու, չլինի ստվերային, միայն իշխանական կուսակցությունները չֆինանսավորվեն, եւ փոքր միջին բիզնեսը, մեծ բիզնեսը, գործարարները, ցանկացած ոք կարողանա հանգիստ, բաց, թափանցիկ բանկային փոխանցումով աջակցել այն կուսակցությանը, որին գաղափարներին նահարում է եւ որին նա ցանկանում է աջակցել։ Սա կբերի շատ լուրջ փոփոխությունների քաղաքական համակարգի առողջացման, կուսակցությունների ֆինանսական կայունության, եւ որի արդյունքում նաեւ մենք կիմանանք, թե որ ուժերը ինչ խմբերի շահեր են ներկայացնում, ինչը ամբողջ աշխարհում շատ նորմալ է։ Այսինքն, օրինակ Միացյալ Նահանգներում շատ պարզ է, թե օրինակ դեմոկրատները ինչ կապիտալ են պաշտպանում, հարաբերականները ինչ կապիտալ են պաշտպանում, կամ ասենք Եվրոպայում, չգիտեմ, օրինակ կանաչների կուսակցությունը որտեղից է սնվում, որը այնպիսի բիզնեսներ են, որոնք որ ուզում են երկրում այլընտրանքային էներգետիկան զարգացնել։ Մյուսները, ովքեր որ դեմ են այլընտրանքային էներգետիկային, նրանք աջակցում են այն ուժերին, ովքեր որ օրինակ ավանդական, հա, ինչ որ էներգիա արտադրության կողմնակից են։ Այսինքն, սրանք բնական process-ներ են, մեզանուն դրանք եթե եղել են ստվերային, եւ պետք է այս ամեն ինչը բերել օրինական դաշտ, բաց թափանցիկ հաշվետու, որ բոլորը իմանան, թե բոլորին ով որտեղից է ֆինանսական աջակցություն ստանում։ Կարծում եմ ելի հարցեր կան, բայց ես հիմնական խնդիրները ներկայացրեցի, կլինեն նաև նյուանսներ ընտրական հանձնաժողովների հետ կապված, դիտորդների իրավունքների հետ կապված, լրագրողների իրավունքների հետ կապված, վստահված անձանց իրավունքների հետ կապված, ունենալ մի այնպիսի ընտրական օրենսգիրք, որ բոլորը հնարավորություն ունենան եւ ակտիվ մասնակցություն ունենալ ընտրական գործընթացներին եւ пассив մասնակցություն ունենալ ընտրական գործընթացներին կապված դիտարկման եւ այլ process-ների հետ։ Պարոն Մարուկյան, դուք իրատեսական համարում եք, որ արդեն իսկ աշնանը հնարավոր կլինի անցկացնել արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Փաշինյանն ասաց, որ իր պատկերացում նաեւ այդպիսին է, որ պետք է աշնանը լինեն այդ ընտրությունները։ Եվ դուք ինչպիսի ճանապարհ եք տեսնում դրանց իրականացման համար? Խոսքս իրավական ճանապարհի մասին է։ Մենք տեղյակ ենք, որ հանրապետականը, որը մեծամասնություն է կազմում այսօր խորհրդարանում, հակված չէ արտահերթ խորհրդարանական ընտրությունների։ Գիտեք, ես մի անգամ անդրադարձել եմ այս հարցին, ես կարծում եմ պետք է քաղաքական լայն կոնսուլտացիաների, բանակցությունների միջոցով մենք հասնենք համաձայնության, որով մենք կունենանք մեխանիզմ կներեք այս գործող խորհրդանը ծրելու։ Այսինքն, այս գործող խորհրդանը ծրելուց հետո է, որ մենք կարող ենք ունենալ արտահերթ ընտրություններ։ Եվ նաև մինչ այդ կոնսուլտացիաների եւ բանակցությունների արդյունքում մենք պետք է ունենանք հնարավորություն ընտրական օրենսգիրքը ընդունելու, որի համար մենք պետք է, եթե չեմ սխալվում, 63 ձայն, գիտեք, այն սահմանադրական օրենք է։ Այսինքն, մենք պետք է լայն կոնսոլիդացիա, քաղաքական կոնսոլիդացիա և կոնսենսուս այս խնդիրների լուծման շուրջ։ Հանրապետականները այս պահին ասում են, որ իրենք չունեն օրակարգում նման հարց, բայց դեռևս չկան այդ կոնսուլտացիաները, դեռևս չկան այդ բանակցությունները, դրա համար էլ ասում են։ Երբ որ կլինի կոնսուլտացիա, բանակցություն, կլինի ընդհանուր մեծ պատկերը, թե ինչի շուրջ է բանակցությունները ընթանում, կարող է շատ նորմալ համաձայնության կանգ, ես կարծում եմ։ Շնորհակալություն։ Եվ եթե կան նորմալ համաձայնության, նաև այո, աշնանը կարող ենք անել ընտրությունները։ Բնականաբար կան նաև կանոններ, ընտրական օրենսգրքի փոփոխությունից հետո որոշակի ժամկետ, բոլորը իմանան, սովորեն, տրեյնինգ անցնեն, բան, բայց քանի որ իրավիճակը էքստրաօրդինար է Հայաստանում, կարծում եմ այդ կանոնները կարելի է սեղմել մեզ համար։ Պարոն Բաղդասարյան, ընտրական օրենսգրքի փոփոխությունների նախագծի փաթեթի վրա արդեն աշխատանքային խումբ է աշխատում, որը նաև
արտացոլում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի տեսլականը, թե ինչպիսի փոփոխություններ պետք է տեղի ունենան, ծրագրվում է մինչև հունիսի վերջ այդ նախագիծը արդեն պատրաստ ունենալ, խմբակցությունների հետ նույնպես հանդիպումներ են անցկացվում, նաև նպատակ կա հանդիպել հանրապետականի հետ։ Դուք ունեք ձեր առաջարկությունները ընդրական օրենսգրքի փոփոխությունների շուրջ, թե կարծում եք, որ արդեն ունենք իդեալական ընդրական օրենսգիրք, որով և կարելի է գնալ արտահերթ ընտրությունների։ Դա, մենք մեր բոլոր առաջարկությունները 17 թվականի ընտրություններից առաջ ընտրական օրենսգրքի քննարկման ժամանակ ներկայացրել ենք, և այնտեղ, եթե դուք հիշում եք, այդ ընտրական օրենսգրքը ընդունվել է կոնսենսուսով, որը նաև միջազգային կառույցների Վենետիկի հանձնաժողովի պահանջներից էր, և տարբեր խողովակներով այդ քննարկումները եղել են, դա միջազգային կառույցներ, հասարակական կազմակերպություններ, դեսպանատներ, խորհրդանական և արտախորհրդանական քաղաքական ուժեր, և մենք ազգային ժողովում ներկայացված քաղաքական ուժերի հետ եկել ենք կոնսենսուսի և ընդունել ենք ընտրական օրենսգիրքը, որից հետո եղել են ընտրություններ, ընտրություններից հետո միջազգային կառույցների կարծիքները եղել են դրական, դիտողություններ եղել են մասնակիորեն, ինչպես դուք հիշում եք, սահմանադրական դատարանում մենք բողոքներ ընդամենը 1 դեպք ենք ունեցել 3 հետից բաղկացած, այսինքն դրական արդյունքները բոլորին բավարարել է, և միջազգային կառույցներին, և քաղաքական ուժերին, և բոլորը երջանիկ էին։ Հիմա մենք բնականաբար առաջարկություններ չունենք, և մենք չենք տեսել, թե ինչ նախաձեռնություն է, բայց որևէ քննարկումից մենք չենք հրաժարվում։ Եթե կլինի այդ նախաձեռնությունը կյանքի կբերվի, և արդեն իսկ կլինի ազգային ժողովում, և մեզ առաջարկություն կլինի քննարկման համար, մենք պատրաստ ենք քննարկման։ Պարզ է, չունեք այս պահին առաջարկություններ, թերևս տեղյակ եք, լսեցիք, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ իր պատկերացմամբ արտահերթ ընտրությունները պետք է տեղի ունենան Աշնանը։ Դուք նման հնարավորություն տեսնում եք և պատրաստակամ եք քննարկումներ սկսել նոր իշխանության, նոր կառավարության հետ, Աշնանն արդեն անցկացնել արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Այն, ինչ վերաբերվում է սահմանադրությանը, ես պատկերացումներով առաջ չեմ շարվում։ Ես առաջ եմ շարվում սահմանադրությամբ, և մենք պետք է հղում կատարենք սահմանադրությանը։ Սահմանադրական ճանապարհով անինչ թույլատրելի է, մենք կշարժվենք առաջ։ Իսկ ինչ մնում է քննարկումներին, չկա փաստաթուղթ, չկա քննարկում, կլինի փաստաթուղթ, կլինի քննարկում։ Այսինքն դուք իրատեսական չեք համարում, որ Աշնանը տեղի ունենան արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Մենք առաջում նախապատրաստում ենք 22 թվականի ազգային ժողովի ընտրություններին։ Բացառում եք, պարոն Բաղդասարյան, որելի իրավիճակ կփոխվի և կպատրաստվեք արդեն արտահերթ խորհրդարանական ընտրությունների։ Այսինքն, եթե որևէ կարծիք հայտնեմ, դա նշանակում է, ես մեկնաբանում եմ սահմանադրությունը, և ես դրա իրավունքը չունեմ։ Այն, ինչը կլինի սահմանադրական ճանապարհով, և դա ոչ միայն մեզ համար, այդ ցանկացած քաղաքական ուժի համար, առավել ևս վերջին կոչերը, որը հնչել են այս ընթացքում, այս իրավիճակների հետ կապված, որ մեր երկիրը պետք է բացառապես շարժվի միայն սահմանադրությամբ։ Մենք սահմանադրական այդ ճանապարհով կգնանք, եթե կլինեն նման սահմանադրական ճանապարհով ինչ-որ քննարկման ներկայացված փաստաթղթեր, մենք պատրաստ ենք քննարկելու և մեր կարծիքը հայտնելու։ Առաջին կարծիքներից մենք կմնանք ձեռնպահ, բայց քննարկումներին պատրաստ ենք ցանկացած քննարկման մասնակցել։ Ազգային անվտանգության ծառայության հայտարարությունն իրականությանը չի համապատասխանում լրագրողների հետ զրույցում, նման հայտարարություն է արել ՀՀԿ խմբակցությունը ղեկավարող Վահրամ Բաղդասարյանը։ ԱԱՑ տնօրենն ասել էր, հիշեցնեմ, Հայաստանում 350 մարդ տեղյակ չէ, որ խոշոր գործարարությամբ է զբաղվում և հարկեր չի մուծում, նրանց անձնագրերը վերցրել են ու բիզնես են գրանցել։ Բացահայտումներ խոստացած Արթուր Վանեցյանը երեկ էլ պնդել էր, նախնական տվյալները հաստատվել են, արդեն կան բերման ենթարկվածներ։ Վահրամ Բաղդասարյանը մեկ է կարծում է, որ ազգային անվտանգության ծառայությունը շտապել է։ Տեղյակ եք, կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակներում արդեն իսկ ինչպես տեղեկացրեց ազգային անվտանգության ծառայության նորանշանակ պետը, կամ բերման ենթարկվածներ, մասնավորապես բացահայտվելու է այն շղթան, թե ինչպես են ինչ-որ անձինքը պետության հաշվին ապօրինությունների միջոցով հարստացել և տարբեր քաղաքացիներից անձնագրեր վերցնելու միջոցով բիզնեսներ դրել և հարկերից խուսափել։ Եթե իսկապես նման աղմկահարույց և սկանդալային հանցագործություններ էին տեղի ունենում, ինչու նախորդ կառավարության, նախորդ իշխանության օրոք այս ամենի մասին բոլոր այդ մարմինները լռում էին։
Այ դուք շտապում եք, առավել եւս ես ցավում եմ, որ ազգային անվտանգությունը շտապում է հայտարություններ անելու համար, եւ պետք է ավելի ուշ այդ հայտարություններն անել։ Ինձ թվում է, որ խնդրում եմ իրադարձությունների զարգացմանը հետևեք եւ կլինեն նոր հայտարություններ, որովհետեւ դա իրականության հայտարարության հետ կապված իրականության հետ չի համապատասխանում։ Այսինքն, այնինչ ասում է ԱԱՀՊ-ը, սուտ է։ Ես չեմ ներկայանում ԱԱՀՊ-ի ասացին, ոչ, բերման ենթարկված մարդիկ կան, այո, բայց պետք է նայենք դրա նախապատմությունը եւ նախորդ կառավարության այդ պայմանավորվածությունները եւ օրենսդրական դաշտի կարգավորումը։ Եվ դրա մասին հիմա ես չեմ ցանկանում մեկնաբանություն ներդալ, որովհետեւ վաղը մյուս օրը կամ պետնախագահ կամ ղեկավարը նրանք կանեն հայտարարությունների ստումը իմ կարծիքով։ Սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանին չի հաջողվել խուսափել հարցից, այս արդյոք պատրաստվում է հրաժարական տալ։ Պարզվում է, ոչ։ Սահմանադրական դատարանը չի համագործակցում երբեք որևէ քաղաքական ուժի հետ։ Սահմանադրական դատարանը իրականացնում է իր գործառույթները։ Ձեր հեղինակած սահմանադրության արձակուրդը արդյունքը չէր, որ ապրիլին է սկսի վիճակում։ Իմ հեղինակած այն սահմանադրությունը, որի մշակմանը ես մասնակցել եմ, արժանացել է եւ հայաստանյան եւ միջազգային հեղինակավոր կազմակերպությունների բարձր գնահատականին, եւ այս ժամանակահատվածում եւս դեռևս այդ սահմանադրությունը որևէ խնդիր չի առաջացել։ Բայց ցույց տվեց, որ դա կոնկրետ Սերժ Սարգսյանի համար էր, ինչ դուք հերքում եք գրելու։ Ինչու՞մ դուք սխալվեցիք եւ իրադարձությունները ցույց տվեցիք։ Այն հարցեր, համազգական շարժման արդյունքն է, այլ հարցեր, ոչ թե սահմանադրությունը։ Ես դուք հիմա նայեք, տալիս եք հարցեր, որոնք իրանց մեջ քաղաքական կոնտեքստ ունեն։ Սահմանադրական դատարանի դատավորը պարտավոր է ապահովել քաղաքական չեզոքություն եւ զսպվածություն։ Խնդրում եմ ձեզ, մի տվեք հարցեր, որոնք իրենց մեջ քաղաքական կոմպոնենտ են պատասխանում, որտեւ ես դրանց չեմ կարող պատասխանել։ Եվ ես վատ եմ զգում, որ չեմ կարող դրանց պատասխանել, իսկ հարցը կարծեք թե հնչում է մնում օդի մեջ։ Սա պարզապես խնդրանք ձեզ եւ ձեր բոլոր կոլեգաներին։ Ինչ գործումներ եք արտասանում։ Ոչ։ Ինչ Վահե Գրիգորյանին տեսնում եք դատարանի կազմում։ Ես տեսնում եմ յուրաքանչյուրին, ում ով կստանա ազգային ժողովի պատգամավորների առնվազն 3/5-րդի աջակցությունը։ Ես որպես սահմանադրական դատարանի նախագահ ունեմ 0 ազդեցություն որոշելու, թե ով պետք է լինի սահմանադրական դատարանի դատարան։ Իսկ ինչպես է վերաբերում նրա թեկնածությանը Վահե Գրիգորյանին։ Ես ցանկացած թեկնածությանը, որը կառաջադրեն այդ 3 սուբյեկտները, Հանրապետության նախագահը, կառավարությունը եւ դատավորների ընդհանուր ժողովը, վերաբերում եմ հարգալից։ Ես հարգում եմ այդ բոլոր կառույցների սահմանադրական իրավունքը որոշելու ով է լինել։ Նիկոլ Փաշինյանը զինված ուժերի գլխավոր շտաբին է ներկայացրել նորանշանակ պետ Արտակ Դավթյանին։ Դավթյանը 5 տարի ժամկետով զինված ուժերի գլխավոր շտաբի պետ նշանակվեց 3 նախագահ Արմեն Սարգսյանի հրամանակով։ 47 տարեկան է 2017 թվականի սեպտեմբերից Պաշտպանության նախարարության 5-րդ բանակային կորպուսի հրամանատարն էր։ Մինչ այդ զբաղեցնում էր զինված ուժերի գլխավոր շտաբի օպերատիվ վարչության պետի պաշտոնը։ Ես շատ կարևորում եմ, որ մենք ի վերջո կարողանանք մեր ժամկետային զինծառայողներին առաջին հերթին ապահովել եւ դառնալ բարձր մակարդակով այն բոլոր միջոցներով նյութական, որ մենք որպես պետություն պարտավոր ենք անել։ Եվ այս առումով գլխավոր շտաբի նորանշանակ պետից ակնկալում եմ, որ զինվորների ծնողները դադարեն ստանալ պարբերական զանգեր իրենց երեխաներից, որ մենք սա չունենք, սա չունենք, սա չունենք, շտապ հասցրեք մեզ ներքնաշոր, փոշի, համազգեստ, հիգենիկ պարագաներ եւ այսպես շարունակ։ Իհարկե կարևորագույն խնդիր է, եւ ես դրա մասին շատ վաղուցմանից եմ խոսում, մեր սպայական կազմի սոցիալական պաշտպանվածության մակարդակը և ընդհանրապես սպայի դերի բարձրացումը հստակ խնդիր է դրված պետեկամատների կոմիտեի մյուս կառույցների առաջ, էականորեն բարձրացնել պետական եկամուտների մակարդակը, և բնականաբար
պետական եկամուտների մակարդակի բարձրացմանը պետք է հետևի նաև զինված ուժերի ֆինանսավորման ավելացումը։ Սա կարևորագույն գործոն է, համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում, անվտանգության խորհրդում կա անհրաժեշտ ինտելեկտուալ պոտենցիալ, կա անհրաժեշտ մթնոլորտ, որպեսզի այս բոլոր ուղղություններով բարեփոխումներ արվեն։ Ես հույս ունեմ, որ մենք մեկընդմիշտ փակել ենք քաղաքականությանը բանակի կողմից ուղղակի կամ անուղղակի միջամտությունների որևէ փորձ։ Երբ որ ասում եմ բանակ, ես ընկալում եմ զինվոր, որը դեմքով կանգնած է դեպի հակառակորդը և թիկունքով կանգնած է դեպի հայրենիքը։ Եվ ես վստահ եմ, որ բանակը քաղաքական առումով ետ նայելու իրավունք չունի։ Բանակի հայացքը պետք է ուղված լինի դեպի հակառակորդը, և այս սկզբունքը պետք է պահպանել և պաշտպանել բոլոր մակարդակներում։ Արտերկրում գտնվող մեր զորակոչիկների, որպեսզի նրանք վերադառնան Հայաստան և ինչպես և սահմանված օրենքով մասնակցեն զորակոչին, առաջիկա զորակոչին, և ես հույս ունեմ, որ այդ կոչը կստանա համապատասխան հարձակը։ Սահմանադրության համաձայն Հանրապետության նախագահը գլխավոր շտաբի պետին նշանակում է վարչապետի առաջարկությամբ։ Զինված ուժերում բազմաթիվ սպաներ կան, ովքեր կարող էին այդ պաշտոնը զբաղեցնել, այդ թվում նաև զինված ուժերի գլխավոր շտաբում, բայց այդ պաշտոնը կարող է զբաղեցնել մեկանց, և իմ ընտրությունը կանգ է առել Արտակ Դավթյանի վրա, հաշվի առնելով բազմաթիվ գործոններ, և այդ գործոններից ամենևին են երկրորդական չէ Արտակ Դավթյանի նվիրված հետևողական և ազնիվ ծառայություն։ Ավելի վաղ նախագահի հրամանագրով Մովսես Հակոբյանն էր ազատվել զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնից և վարչապետ Փաշինյանի հրամանագրով նշանակվել գլխավոր ռազմական տեսուչ։ Վարչապետի որոշումը Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախկին նախարարի սրտով է եղել պարզվում։ Պարոն վարչապետը ինձ տեղեկացել է իր որոշման հիմքերի և պատճառները, ես բավարարված եմ և մտնում եմ, որ ճիշտ եք արել։ Ճիշտ եք արել։ Այո։ Այսինքն ո՞րն էր պատճառը։ Ինքս բացատրել եմ, որ ինձ լրիվությամբ բավարարել է։ Եթե կարելի է նաև հանրությանն օտեղակ պահեք։ Ոչ։ Ինչու՞։ Տեղավորում է անքաղաքականության մեջ, որը վարում է վարչապետը պետական պաշտոն զբաղեցրած, անձած նոր շունչ տալու կոնտեքստը։ Արտգործնախարար Զոհրաբ Մնացականյանը ժամկետներ չի նշել Փաշինյանն ու Ալիևը երբ կնստեն Ղարաբաղյան բանակցությունների սեղանի շուրջ։ Կարևորագույն խնդիրն ասել է բանակցությունների դինամիկան պահպանելն է։
Հանա գոսնախար Ստեփանակերտին բանակցությունների սեղանի շուրջ վերադարձնելը գործնականում հնարավոր համարում է։ Համանափակում եմ միայն ասելով, որ մեր ներկայիս գերագույն կարևորագույն նպատակը, դա դեր ներգրավել բանակցությունների մեջ, բացառապես Մինսկի խմբի համանախագահության շրջանակում։ Ներողություն, Թրամփը շնորհավորելով Ալիևին նշել է, որ առաջիկա ամիսները կարող են խմբի կարգավորման հարմար առիթ լինել։ Սա մեր բոլորիս հույսն է, որ կարգավորումը կլինի շատ շուտով, բայց կարգավորումը պետք է արտահայտի մեր շահերը, մեր ձգտումները, մեր նպատակները, և բնական է մենք խոսում ենք կոմպրոմիսի մասին, բայց դրա հիմքում դրված է առաջի հերթին մեր շահերի և նպատակների արտահայտությունը, նորից, որի հիմքում դրված է Արցախի ժողովրդի ազատ ինքնորոշման իրավունքը և Արցախի ժողովրդի անվտանգությունը։ Միտումներ տեսնում եք և ինչ ենթատեքստ է եղել Թրամփի։ Ինչպես որ ասացի, ներկայիս կարևորագույն հարցը դա պահպանելն է դինամիկան բանակցություններին, մենք պատրաստ ենք ներգրավել, շուտով արդեն կլսեք, որ դու գիտեք, որ մենք պատվիրաչանքներ համանախագահների հետ և նորից առիթներ են լինելու, և այս շաբաթ են եղել, և շաբաթվա վերջ կլսեք, և մեր շաբաթվա սկիզ, գիտեք, որ սպասվում են, մենք արդեն հեռախոսազրույց ենք ունեցել Ռուսաստանի արտգործնախարարի հետ, և էլի լինել են կապեր, և Ֆրանսիայի արտգործնախարարն է լինելու Հայաստանում և Միացյալ Նահանգներին, ասացի արդեն ձեզ։ Հանախար, հնարավոր է տարածաշրջանային այդ համանախագահների և նաև Մամեդյարովի հետ ձեր մոտալուտ հանդիպում կա։ Սա հնարավորության հարց չի, սա բանակցությունների էություն։ Այսինքն առաջիկայում սպասվում է նման բան, նաև Մամեդյարովի հետ ձեր հանդիպում և Փաշինյան Մամեդյարովի հետ հանդիպում։ Սա բանակցությունների ձևաչափերի մեջ տեղավորվող գործընթաց։ Այդ ժամկետներ ասել, պարոն նախարար, իսկ Փաշինյան Ալիև հանդիպում օրակարգում։ Պարոն նախարար, Եվրամիության հետ Հայաստան հարաբերությունները, դուք մտադիրեք նոր զարկ տալ դրանց, դուք հայտնի եք այդ փաստաթուղթը, որ մեզ ջանքեր գործադրեցիք։ Մենք գրանցել ենք բավական մեծ առաջընթաց, կարևոր հանգրվանի ենք հասել, և մեր ներկայիս կարևորությունը տրվում է այն փաստաթղթի դրույթների իրականացմանը, և գիտեք, որ հունիսի 1-ից մենք անցնում ենք արդեն ժամանակավոր, այսպես ասած, կիրառման, որը արդեն հնարավորություն է տալիս մեզ սկսել իրագործել այդ փաստաթուղթը, իրագործել, կյանքի կոչել և մաքսիմալ հնարավորինը ստեղծել կիրառական արտահայտություն այդ պայմաններում։ Եթե Հայաստանի ղեկավարությունը առաջարկում է բանակցային գործընթացին Լեռնային Ղարաբաղի անջատական ռեժիմի մասնակցությունը, նշանակում է ցանկանում են վերջ դնել խաղաղ գործընթացին, հայտարարել է Ադրբեջանի արտգործնախարար Էլմար Մամեդիարովը, հավելելով, որ այդ հարցը վերջերս ԵԱԿ-ը Մինսկի խմբի համանախագահների հետ քննարկվել է Փարիզում։ Ես նաև իրենց ասել եմ, որ նման առաջարկը ծիծաղելի է, ասել է Ադրբեջանի արտգործնախարարը, այդպիսով արձագանքելով Հայաստանի նորընտիր վարչապետ Նիկոլ Փաշինյանին հայտարարությանը, որ այսուհետև պաշտոնական Ստեփանակերտը պետք է ներկայացված լինի բանակցային սեղանի շուրջ, հակառակ դեպքում այդ բանակցությունները կիսատ են։ Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության 100-ամյակին նվիրված միջազգային համաժողովի իր ելույթում Մամեդիարովը այսօր հայտարարել է նաև, թե պատրաստ են հարաբերություններ հաստատել հայերի հետ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը վերականգնելուց հետո։ Ադրբեջանի դիվանագիտական գերատեսչության ղեկավարը պնդել է, թե Բաքուն երբեք չի հրաժարվի երկրի տարածքային ամբողջականությունը վերականգնելուց և չի զոհաբերի իր ինքնիշխանությունը։ Հայաստանի իշխանությունը գաղտնազերծում է, ինչ արժեքով է Իրանը պատրաստ Հայաստանին գազ տրամադրել։ Էներգետիկայի նախարարի խոսքով սահմանին 1 խորանարդ մետր գազի արժեքը $165 է։ Դա Արթուր Գրիգորյանի խոսքով ռուսականից ավելի թանկ է, բայց իրենք շարունակելու են բանակցել պաշտոնական Թեհրանի հետ կապույտ վառելիքը գնելու նպատակով։
իրանական գազը մեզ մոտ սահմանի վրա թանկ է ավելի քան թե ռուսական գազը սահմանի վրա։ Մենք, այո, կարող եմ այդ թվեր ասել, իրանական գազը սահմանի վրա, ինչքանով որ վերջի ժամանակահատվածում ամենավերջի տվյալներով առաջարկվել է, $165 է։ Իսկ ռուսական գազը մենք ստանում ենք $150, և պլյուս դրան նաև ռուսական Գազպրոմ ընկերության կողմից կա նաև մոտ $27-28 million ներդրումային ծրագրեր, որը ավելի է էժանացնում ռուսական գազը, քան թե պարսկականը, բայց դա մեզ միևնույն է, իհարկե չի ստիպում, որ մենք քարացած նստենք և չշարունակենք նմանատիպ բանակցությունները, բանակցությունները մշտապես լինելու են, մենք իհարկե փորձելու ենք նաև այլ աղբյուրներ փնտրել էժան գազի և իհարկե այդ սահմաններում կարողանանք նաև մեր բնակչության համար թեթևացնենք գազի ցենը։ Հազարավոր աշակերտների համար այսօր հնչեց վերջին զանգը Արարատի մարզի Սայաթ-Նովա գյուղի դպրոցն այս տարի ընդամենը 7 շրջան ավարտում էր։ Այս ժամանակն է կարծես մեզ բաց թողնենք, մենք գնանք զանգնող դասը այս վերջին, ցավով թողնենք ու գնանք կյանքի շեմիչը ասած իմաստում ենք, մենք արդեն դրելիք է խրատենք, մեզ բաց թողնենք մենք գնանք։ Չեմ կարող ձեռնպահ մնալ և նորից վերջի պահին ուզում եմ մի քանի խորհուրդներ տալ ձեզ։ Որ ավարտում ես էր։ Այո։ Ինչի՞։ Ու այդ գնամ բանակ ծառա եմ գամ։ Դե դասարանի միակ աղջիկները մենք ենք, ու այդ պատասխանատվությունը մեր վրա այդ շատ ծանր էր։ Վերջին պահերին շատ դժվար էր մեզ, ու հիմա ահավոր ուրախ ենք, որ վերջ ես ամեն ինչին ուղակի։ Լավ սովորող երեխաներ էին։ Որ ասեմ միջակ, բայց ինձ համար աշխարհի ամենալավ երեխաներն էին, ամենասիրելի։
Ժամի նորությունները սրանք էին, Ազատություն TV-ին եթերում կլինի 18:00-ին, մեր Newsroom-ն է եթերում լինելու, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, հաջողություն։